Պարոն Աբովյան, ինչ է սպասվում մեզ 2026 թվականին ունենք ընտրություններ խորհրդարանական, արդյոք կհաջողի Փաշինյանին կրկին վերարտադրվել նոր փուլում։ Գիտեք, հիմա ժողովրդական լեզվով ասած, սուրճի բաժակ նայելու ժամանակ չի, բայց պետք է փաստել, որ այո, արտաքին խաղացողները անելու են ամեն ինչ, որ այս իշխանությունը վերարտադրվի, մասնավորապես Թուրքիան, Ադրբեջանը, Եվրոպան, ինչու ոչ, որովհետև երեքն էլ ամեն մեկը իր մասով դիտարկում է ներկայիս Հայաստանի Հանրապետության իշխանության առկայությունը որպես պատմական շանս իրենց պլանների իրագործելու համար, մեր սիրուն աշկերի համար չի, որ մեկ էլ թուրքը փորձում է, որպես դասական առումով մարդ ներկայանալ, եւ այս պարագայում պետք է շատ հստակ եւ պարզ ֆիքսել հետեւյալը, որ մենք ունենք մի իրավիճակ, երբ որ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից իրականացվում են եւ իրականացվելու են եւ ես ավելի քան համոզված եմ մինչեւ հունիսի 7-ը, որոշակի քայլեր, որոնք պետք է ամրապնդեն այս իշխանության դիրքերը ներհայկական քաղաքական դաշտում, այսինքն այո, Թուրքիան եւ Ադրբեջանը ներգրավված են, արդեն իսկ ուղղակի ներգրավված են հայկական նախընտրական գործընթացների մեջ։ Թուրքիան եւ Ադրբեջանը երբեք չեն թաքցրել, որ դիտարկում են ներկայիս Հայաստանի իշխանությունը որպես պատմական շանս իրենց նախագծերի իրականացնելու համար, խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության լուծարում, ավելի ճիշտ գիտեք ոնց Հարավային Կովկասից հայկական տարի դուրս հանումը։ Եվ այս պարագայում սպասվում է բավականին լրջագույն տեղեկատվական տերոր, տեղեկատվական տերոր, խոսքը գնում է գլուխ լվալու, կամ լվանալու, խելք լվանալու ավելի ճիշտ գործընթացների ներքո, որին մենք ականատես ենք լինելու։ Եվրոպացիները իր հերթին, մեզ նախապատրաստում են թնդանոթային միզ դառնալու Մոլդովայի կամ Ուկրաինայի, օրինակի նման, երբ որ նույն եվրոպական միության ղեկավարներից մեկը, արտաքին, ավելի ճիշտ բլոկի ղեկավարը Կայա Կալասը եկավ մեզ ասում պատժամիջոցներ մտցրեք Ռուսաստանի դեմ։ Այն ինչ կլինի հետո մեզ հետ իրենց ընդհանրապես հետաքրքիր չի, բայց որքան էլ տարօրինակ չհնչի, ապա պետք է հասկանալ, որ ամեն քաղաքական տարր, աշխարհաքաղաքական տարր պաշտպանում է իր շահերը, թուրքերը ինչպես իրենք են տեսնում իրենց շահերն են պաշտպանում, Հայաստանը այս պարագայում այս Հայաստանին կանրադառնամ, Ադրբեջանը իր պահով ինչպես ինքն է տեսնում իր շահերը, Եվրոպան իր պահով, ռուսները իր պահով, Իրանը իր պահով, Հայաստանը այս պարագայում ոչ մի ձևով չի համադրվում իր շահերը պաշտպանելու, գործընթացի ներքո։ Ցավոք Հայաստանի Հանրապետության արտաքին եւ ներքին քաղաքականությունը ունի մենակ մի ուղղվածություն, դա իշխանությանը մնալու գործընթացն է, ոչ ավել, ոչ պակաս։ Եվ այս պարագայում բոլոր գործընթացները, որոնք տեղի են ունենում Հայաստանում եւ Հայաստանից դուրս մենք պետք է դիտարկենք այս տրամաբանության ներքո։ Ինչ քայլերի կդիմի այս ամենի համար Փաշինյանը վերարտադրվելու։ Ըստ էության այդ քայլերը արդեն մենք տեսնում ենք, դա ըստ էության արտաքին խաղացողի ուղիղ ներգրավվածությունն է հայկական նախընտրական գործընթացների մեջ, խոսքը պայմանական Եվրոպայի մասին է, որի աջակցությամբ կփորձեն ջարդել քաղաքական դաշտը, կրկին ջարդել որ երրորդ անգամ, այսինքն ուղիղացվել էր Կայա Կալասի կողմից, որ մոլդովական մոդելը կփորձեն կիրառեն Հայաստանում, իսկ հիշենք ինչ էր Մոլդովայում, կուսակցությունների արգելանք, տեղեկատվական տերոր, խայտարակ կատաղի աննորմալ մակարդակի հակառուսական պրոպագանդա, արտաքին իբր ռուսական վտանգի ներքո չգիտեմ ինչ, մի խոսքով այսպես պրոցեսներ են լինելու։ Ներքինում մի քիչ կդժվարանամ ինչ-որ բան ասեմ, որովհետև ըստ էության մենք ունենք մի իրավիճակ, երբ որ ներքին քաղաքականության ներքո այնիշ տեսնում ենք 18 թվականից ի վեր փոփոխություն չի լինի։ Այսինքն դասական առումով ժողովրդավար գործընթացներ չեն ընթանալու։ Կբացվի արդյոք Թրամփի ուղին։ Եթե խոսքը գնում է Թրամփի ուղու մասին որպես միջանցք, որի մասին պնդում է Ադրբեջանը եւ Թուրքիան եւ հակափաստարկների իշխանության իրենք մի քիչ համոզիչ չեն կամ ընդհանրապես համոզիչ չեն, ես կարծում եմ, որ
եկող տարվա ձմռանը Հայաստան արդեն կա այդ ինֆորմացիան, ամերիկացիները կայցելեն բավականին բարձր մակարդակով եւ իբր մեկնարկ կտան բանին Տրամպի ուղու իրականացմանը, իբր մեկնարկ կտան, ընդ որում շատ բարձրաստիճան պաշտոնյա կգա։ Ինչի համար է դա արվում, դա կրկին Հայաստանի Հանրապետության իշխանություններին պահպանելու խնդիրն է։ Մենք ունենք մի պարադոքսալ իրավիճակ, երբ որ շուրջ բոլորին ձեռնտու է Հայաստանի Հանրապետության իշխանության պահպանումը, հա, ըստ բացի Հայաստանի Հանրապետությունից։ Ինչից բխում է հետևությունը, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պաշտպանում են բոլորի շահերը, բացի Հայաստանի Հանրապետության։ Սա ինչ որ քննադատական խոսք չէ, սա այն իրականությունն է, որը կա։ Պետք է հաշվի առնել մարդկանց այն օրն են գցել, որ ինչ ուզում է լինի, կարևորը խաղաղություն չլինի, դա կգան զստաներից կանեն։ Հայաստանը նաև արևմուտքի հետ խորացող համագործակցության շրջանակներում, որն ամրապնդվել է Եվրամիության հետ նոր ռազմավարական օրակարգի ստորագրմամբ, այսպիսով կայունություն, խաղաղություն կունենա Հայաստանը։ Տեսեք, խաղաղության մոդելը ինքը ըստ էության, որը իրականացվում է Հայաստանում եւ Հայաստանի, ինքը կապ չունի խաղաղության հետ։ Ինքը կապ ունի հրադադարի մի խառնեք հրադադարը խաղաղության հետ։ Երբ որ մեզ հոռոմ տատու հեքիաթներն են պատմում խաղաղության մասին, իսկ Հայաստանի Հանրապետության 240 կիլոմետր օկուպացված է մեկ, երկրորդը հետևողականորեն միջազգային հարթակներում առաջ է մղվում Արևմտյան Ադրբեջան կոնցեպտը, որին մենք չենք տեսնում ներքին Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից հակազդում, չկա այդ հակազդումը։ Ապա խաղաղության մոդելը ինքը ձևավորվում է հետևյալի վրա, մեզ ասում են ոչ թե խաղաղություն, ասում են մի դիմադրեք, չդիմադրելու մոդել է կիրառվում։ Բոլոր այդ բենզին, հաց, բան, հասկանում եք, այն որ ասում է սատանի մայլեն քանդրբազություն են անում։ Ինչ կապ ունի բենզին, ինչ կապ ունի հաց, ինչ կապ ունի մի բան, որ թուրքը օրինակ մեր վրա ապրանքա ծախում։ Կարեք ինձ բացատրեք։ Բացատրեք, ես էլ մի հատ հասկանամ։ Երբ որ մարդկանց խափում են, ասում են տնտեսական հարաբերությունները կարող են լինել խաղաղության նշույլ, չգիտեմ, մարդկանց էշի տեղ են դնում։ Մարդիկ չեն հասկանում, երբեք տնտեսական հարաբերությունները խաղաղությանը չեն բերել։ Դա բացառված է։ Օրինակի համար Թուրքիան եւ Սիրիան 2011 թվականին ինտեգրացիոն համակարգը Թուրքիա եւ Սիրիայի 80%-ից ավել էր։ Հիմա որտեղ են թուրքական տանկերը։ Դամասկոսում։ Կամ ասում են դե լավ Արցախի հետ մի համեմատենք, բայց ինչի՞ չհամեմատենք։ Ասում Արցախը իրանց տարածքնով է դա ասը։ Միջազգային հանրությունը։ Դե լավ ենթադրենք, ես տենց չի, ենթադրենք դա այդպես է։ Բա որ դա այդպես է եւ խոսքը գնում է օրինակ միջազգային իրավունքի մասին։ Թուրքիային կանգնացրեց իր տանկերը Սիրիայի ինքնիշխան տարածք մտցնելու։ Այդ ինչով ենք մենք սիրիացիներից լավը, հա։ Մի հատ կարեք ինձ բացատրեք։ Կամ Կիպրոսը Եվրոմիության անդամ երկիր, կեսը, հալալ կեսը Կիպրոսի թուրքերի կողմից օկուպացված է։ Ուրիշ օրինակ բերեմ, Իսրայելը Գազան ոչնչացնում է 65000 հոգի մեր ու մանուկ են կոտորը։ Այդ խի աշխարհը փուլ չեկավ։ Այդ ինչի ենք մենք մտածում, որ մեր մասով տենց բան չի լինի, ինչի։ 3 օրվա ընթացքում հայաթափեցին, 3 օրվա ընթացքում հայաթափեցին Արցախը։ Ու մենք պետք է միջև կյանքի վերջ սաղս գետինը մտնենք ամոթից, որ ստեղից հերադիտակներով նայում ենք ոնց են մերոնց կոտորում։ Ու դրանով մենք նախանշույլ տվեցինք համաձայնություն, որ վաղը մեզ կոտորեն։ Այս սա մենք պետք է հասկանանք։ Կռվի հարց չի։ Մենք երբեք ոչ մեկի վրա ոչ վրա ենք տվել, ոչ մեկի հող ենք ուզել խլել։ Մեզ են եկե վրա տվել։ Հիմա մեզ ասում են քու վրա որ վրա են տալի, մի դիմադրի էտա խաղաղությունը։ Գիժեք դու կարա։ Արդեն ուրիշ տարբերակ չի մնում ուրիշ ձևաչափով։ Մեզ զրկում են դիմադրելու իրավունքից, դեմը տալով կեր։